եթերում Իրավունք եւ գաղափար հաղորդաշարն է, ես Արտուրն եմ Վարդերեսյան։ Ես լինելով այդ կառույցի ղեկավարը, այդ մասնաճյուղի ղեկավարը, հասկացա, որ մենք ստիպված ենք ունենալու մեր համակարգը։ Մուտք գործեցի այս ոլորտ եւ մինչեւ այսօր արդեն 51 տարի է այս ոլորտում։ Կես դար, պարոն Դավ։ Կես դար։ Զրույցի ընթացքում հասկացա, որ գյուտերին շատ մեծ նշանակություն էր տրվում, նաև մեկնարկային փուլում։ Ֆուտբոլային թիմերը, ակումբները ամենամեծ գումարը աշխատում են ոչ թե իրենց խաղերից եւ ոչ թե իրենց մերչից, այսինքն իրենց բրենդով, բրենդավորված ապրանքներից, այլ ամենամեծ գումարը աշխատում են հեռուստա հեռարձակումից։ Զրույց կունենանք եւս մտավոր սեփականության, հեղինակային իրավունքների եւ ստեղծարար ինդուստրիայի մասին։ Շատ արտասահմանյան ընկերություններ շահագրգռված են Հայաստանում ներդրումներ անել։ Առաջինը մեզ համար կարևոր է, որ կառույցը ունենա բարձր որակավորում ունեցող մասնագետներ։ Կինոթատրոններից սկսած ֆիլմերը նոր սկսում են իրենց ներդրած գումարը հետ ստանալ։ Գիտելիքներ, եթե ունենան մտավոր սեփականության ոլորտի վերաբերյալ, նրանք ավելի շատ շահագրգռված կլինեն այդ իրենց ստեղծագործական միտքը զարգացնելու։